եթե ճիշտ հաշվեցի, 660 հազար քաղաքացիներից 276 հազարը 378։ Չէ։ 234 հազարը անկանխիկ թոշակ կամ նպաստ ստանում է, բայց հետվճար չի ստանում։ Հա, նկատի ունեք տարբերություն, այո։ Մեծ թիվ է իմ կարծիքով, ուսումնասիրություն կա, թե ինչն է խանգարում այս մարդկանց հետվճարը։ Այդ մարդիկ փաստացի գնում են բանկոմատից հանում են իրենց գումարները, որովհետև իրենք մեծ մասը ստանում այնուամենայնիվ անկանխիկ, որովհետև կանխիկ ստանում են ընդամենը 48 հազար քաղաքացիներ, այսինքն հիմա եկեք էլի այդ հաշվարկը անենք։ 6 Հազիվ թե իրենք չուզենան, չէ, Չէ, եկեք, ես հիմա կպատասխանեմ ձեր հարցին։ Հանած 48 հազար, այսինքն անկանխիկ ստանում է 612 հազար, հանած 378 հազար, այսինքն 234 հազար, այո, քաղաքացի չի օգտվում հետվճարի համակարգից, դա իր ընտրությունն է, եւ փաստացի իրենք իրենց գումարը կամ չեն ծախսում, որը քիչ հավանական է, հա, կարող է շատ քիչ մարդիկ չծախսեն, այլ բան անեն, հանում են բանկոմատից, ծախսում են կանխիկ։ Մենք էլ ասում ենք, հարգելի քաղաքացիներ, մի հանեք բանկոմատից, արեք անկանխիկ առևտուր, ստեղ նաև ոնց որ քաղաքացու ճնշման գործիք որպես, հա, նույնը 2%-ն է։ Մենք 2% ինչ ենք ներդրել, որ քաղաքացիները գնան ասեն, տուր ինձ անկանխիկ այդ ապրանքը, որպեսզի ՀԴՄ տալու, հարկեր թաքցնելու խնդիր չառաջանա։ Եվ մենք տեսնում ենք աճ։ Այդ 234-ը անցյալ ամիս 240 էր։ Հիմա մոտս գրաֆիկը չունեմ, բայց կարող եմ նույնիսկ հրապարակել։ Ոնց է աճը տեղի ունենում։ Ամեն ամիս ավելի շատ մարդիկ են օգտվում, եւ այս վերջի հայտարարությունները մեր որ հաշվի ենք, հիմա մեր ՄՍՑ-ներում հերթեր են, բոլորը անկանխիկի են հասնում, նույնիսկ չսպասելով ապրիլի 1-ին, եւ ես կոչ եմ անում դա անել հնարավորինս շուտ, եւ եթե հնարավոր է նաև ընտրել այնպիսի բանկ, որը տալիս է առկա քարտ, որ միանգամից այդ 2%-ն ստանան իրենց կենսաթոշակի եւ նպաստի վրա, եւ այո, նաև մեր տնտեսվարողներն էլ այդտեղ նաև իհարկե դեր ունի մեր պետական եկամուտների կոմիտեն վարչարարության իմաստով, եւ ես բազմաթիվ անգամներ նշել եմ, որ լինում են բողոքներ, ասում են մեր խանութը ասում է մեր պոստ տերմինալը չի աշխատում։ Նա իրավունք չունի որևէ խանութ ասել, որ իր պոստ տերմինալը չի աշխատում, դա արդեն ինքնին խախտում է, եւ այո, քաղաքացիներն պետք է ճնշում գործադրեն, որպեսզի եւ աշխատի եւ տպի այդ բանը ՀԴՄ-ն կամ քարտով գործարքը իրականացնի, ու դրանով մենք կունենանք հավելյալ հարկային մուտքեր, որով կվճարենք այդ հետ վճարները։ Այսինքն այդ է պատճառը եւ մեխանիզմը առաջ գնալու։